Վաղեմի երազանքի իրականացման ճանապարհին է երգիչ Մավր Մկրտչյանը։ Կոմիտասի անվան կամերային երաժշտության ազգային կենտրոնում Կոմիտասի երգեր Մավր Մկրտչյան խորագրով համերգի նախապատրաստական վերջին աշխատանքներն են։ Կոմիտասյան մոտ 2 տասնյակ մեղեդիներն ու երգերը կհնչեն Հայաստանի պետական կամերային նվագախմբի եւ երգչախմբի կատարմամբ։ Մենակատարն անակնկալներ է խոստանում առանց փակագծերը բացելու։ Միշտ իմ մեջ կար էս գաղափարը անելու մենահամերգ Կոմիտասի երգերով, բայց միշտ չէր ստացվում մի քանի պատճառով, թե ժամանակային, թե ավելի շատ նաեւ իմ ներքին երևի այսպես ասեմ մտավախություններ, որ դա Կոմիտասը կատարելությունն է իմ համար եւ Կոմիտասին մոտենալը դա շատ մեծ պատասխանատվություն է եւ միշտ իմ մեջ այդ հարց եղել արդյոք ես պատրաստ եմ լիարժեք այդ կատարելությանը մոտենալու։ Բարդ ու պատասխանատու այս գործում արտիստը կարևորում է բեմում իր թիկունքում գտնվող պրոֆեսիոնալ երաժիշտների ու երգիչների ներկայությունը։ Շատ երաժշտասերներ կհամաձայնեն ինձ հետ, որ իր ձայնը շատ մոտ է կոմիտասյան հնչողությանը եւ տեմբրին եւ իր կատարումը իր մոտեցումը շատ ազնիվ է եւ շատ բնագրային, այսպես ասած։ Կլինեն նաեւ այս համերգին փոխադրումներ, որոնք առավելապես փորձել են ուրեմն պահել կոմիտասյան շնչով։ Համերգը հետաքրքիր է նաև նրանով, որ մասնակցելու Հայաստանի պետական կամերային նվագախումբը, Հայաստանի պետական կամերային երգչախումբը, Կարենը Դաշնակարի կոմպոզիտոր հրաշալի մեր ընկերը, Ավոն Բլուլահար եւ համերգը կարծում եմ, որ մեծագույն հաճույք է պատճառելու հանդիսատեսին։ Կոմպոզիտոր եւ դաշնակահար Կարեն Անանյանը ելույթ կունենա մենանվագով նաեւ նվագախմբի հետ։ Առաջին անգամ նոր մշակմամբ կհնչի Կոմիտասի Չինարես ստեղծագործությունը, որն Անանյանը ժամանակին արել էր հատուկ Մոնսերատ Կաբալեի համար, սակայն այն այդպես էլ չէր կատարվել։ Մի փոքր ջազային ելևէջների պատճառով նրան մի քիչ բարդ թվաց այս տարբերակը, հետագայում ես իր համար մի հատ էլ տարբերակ արեցի ավելի բարձ եւ սա մնաց ինձ եւ Մավրը լսելուց հետո ասեց ես սա անպայման կերկեմ, կկատարեմ եւ դա եւս կատարվելու է։ Չասեմ պրեմիերա, բայց առաջին անգամ երևի այդ տարբերակով Չինարեսը Լարայում նվագախմբի դաշնամուրի եւ նաեւ ինչ-որ մի գործիքի փակագծերը չեմ բացի, սա էլ անակնկալելի մեր հանդիսատեսի համար էր։ Երգիչը ցանկանում է այս ծրագրով շրջել հանրապետության բոլոր մարզերում, նաև արտերկրում, հատկապես աշխարհասփյուր հայությանը ներկայացնելու կոմիտասյան մաքրամաքուր երաժշտությունը։ Մինչ այդ վարդապետի երաժշտական հարուստ ներկապնակը հոգևոր ու աշխարհիկ ստեղծագործություններով հանդիսատեսը կարող է վայելել Երևանում ապրիլի 13-ին։ Յուրա Վահանյան, Արման Թովմասյան, լուրեր։